Հայաստղեր հաղորդաշարը Radio Stars-ն Հայաստղեր հաղորդաշարի հետևողներ ուրախությամբ կդեղեկացնենք ձեզի թե կրնաք հետևել նոր հարցազրույցիմը հայրենի մեծահամբավ հայտնի դուդուգահար Ռուբեն Հարությունյանի Ռուբեն Հարությունյանը պիտի հաղորդի Radio Stars-ի ունգընտիրներուն հարցազրույցի ժամանակ իր մանկության ունեցած հիշատակներում մասին Հրաստան քաղաքի մեջ պիտի խոսի իր ժառանգած տաղանդի մասին մեծ հորմե եւ օրեղբորմե, ինչպես նաեւ կլարինետ եւ դուդուկ նվագային գործիքները սորվելու եւ նվագելու փորձառության մասին, ներառյալ պիտի պատմի շրջակայություններուն հաջողության մասին, ինչպես նաև ասպարեզի դժվարություններուն եւ հաջողություններուն մասին։ Հետևեցեք լսելով եւ դիտելով հարցազրույցը Radio Stars-ն եւ Radio Stars-ի թիմադեդրեն երկուշաբթի հունիս 9-ին գեսորետ ժամը 1-ին Լոս Անջելեսի ժամով եւ երեկոյան ժամը 12-ին Հայաստանի ժամով։ Հարցազրույցը կպատրաստե եւ կվարե հաղորդավարուհի Ստեյսի Ավեդիկյանը Արաբյանը։ Radio Stars-ի հարգելի ունգընտիրներ եւ ագընտիրներ, սպասեցեք եզակի հարցազրույցին հայրենի մեծահամբավ հայտնի դուդուգահար Ռուբեն Հարությունյանի։ Գլսեք Radio Stars-ը, Los Angeles, California։ Ողջույն հարգելի ունգընտիրներ եւ ագընտիրներ Radio Stars-ի այս գեղեցիկ ճանաչումը դիտել է յետք վստահ արդեն դուք իմացաք թե մեր այսօրվա հարկարժան հյուրն է մեծահամբավ հայտնի դուդուգի մասնակետ դուդուգահար Բարոն Ռուբեն Հարությունյանը։ Մենք պիտի լսենք գյումրվա բար երաժշտությունը, որ ինք հրաշալի ցևով նվագած է դուդուգը այդ երաժշտությամբ գբացագայիմ գարջ ռոբեմը աբագվերաթարնանք մենք երկուքս Թուք ոչ մեկ դեղ չհերանաք, որովհետև գիտեմ թե անամբեր պիտի սպասեք հյուրին, որբեսի լավ իմանաք իր մասին։ Գլսեք Radio Stars։ Վայելենք մեծ վարվետ դուդուգահար, մեծահամբավ դուդուգահար Բարոն Ռուբեն Հարությունյանի այս գեղեցիկ մեկնաբանումը։ Հրաշալի գյումրվա բար։ Իսկապես թե այս բահից մենք ուզում ենք բարել պարորս, հայկական ածուտ բարը։ Մեկ րոպե եւ ամենջապես կսկսենք մեր այսօրվա հարցազրույցը։
Ահավասիկ լսեցինք գումրվա բարի երաժշտությունը դիար Ռուբեն Հարությունյանի դուդուգով շատեր գասեն թե դուդուգը դխուր կորձիկ մնե բայց հագարագը մեր մեծ բարբեդը պաստեց հագարագը Ողջույն ռադիո լսողներ եւ հավատարիմ ագնցիրներ ես խոստացել էի ձեր բոլորին թե պիտի վերադառնամ նոր հարցազրույցով եւ նոր հյուրով եւ ահավասիկ ուրեմն ողջունում եմ ոչ միայն ինքս այլև մեծահամբավ հայտնի դուդուգահար Ռուբեն Հարությունյանի որ ծնվել է Հրաստան քաղաքում ուր հաճախել է միջնագարկ դպրոց նախքան Երևան դեղափոխվելը Երևանի պետական երաժշտական կոլեջում սովորելուց առաջ նա սկսել է կլարինետ նվագել 13 տարեկանում ոգեշնչելով ընտանեկան երաժշտական մթնոլորտից 20 տարեկանում սկսել է դուդուկ նվագել քաչալերվելով հորմե եւ հորեղբորմե որ արդեն լավ ճանաչված երաժիշտներ էին 2000 թվականին նա դեղափոխվել է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ուր ապրում է մինչև օրս։ Սիրով ողջունում եմ մեծահամբավ դուդուգահար պարոն Ռուբեն Հարությունյանցես, բարի եկացեք հայ աստղեր հաղորդաշարեն եւ շնորհակալ եմ իմ հրավերս ընդունելու համար։ Բարև ձեզ, Ստայսի ջան, ես եմ հյուրընկալվելու Ռադիո Ստարզի հաղորդաշարին։ Շնորհակալ եմ, ես եմ, այո։ Սիրով հույսով եմ, որ լավ ժամանակ կունենանք մենք։ Վստահ պիտի ունենանք։ Նամանավանդ կարծեք որոշել ենք, թե մենք պետք է նույն շորի քույն ունենանք, երկուքս էլ կապույտ է հակվենք։ Ուրեմն նախ միշտ հարցազրույցի սկիզբը ես իմ հյուրերուս կվերադարձնեմ իրենց մանկության օրերից։ Պիտի խնդրեի ձեզ պարոն Հարությունյան, եթե հիշում եք ձեր մանկությունը Հրաստան քաղաքում, թե ինչպես էր, եթե կարող եք հաղորդել այդ հիշատակները, որ դպավորվել է ձեր մտքի մեջ։ Իհարկե կարող եմ, որովհետև մանկությունը այնպիսի մի բան է, որը որ չի ջնջվում ոչ մեկի ուղեղից։ Ես ծնվել եմ Հրազդանի շրջան, գյուղ Լեռնանիստում, ունեցել եմ շատ ուրախ մանկություն, իր դժվար կողմերով, իր լավ կողմերով, ավելի շատ լավ կողմերով, ինչի համար, որովհետև երաժշտական ընտանիքի մեջ եմ ծնվել ես։ Այո, ինչպես թե ասեցի։ Եղբայրս, պապս, երաժիշտներ են եղել իրենք, եղբայրս, որը որ եղբայրս հիմա ստեղ Լոս Անջելեսում է ապրում, Վարդան Հարությունյանը։ Այո։ Միջնակարգ դպրոցում էի սովորում, իմ երաժշտական այդ ունակությունները ստերս դեպի երաժշտությանը արդեն ընտանիքից էր գալիս։ Այո։ Եվ միջնակարգ դպրոցում ունեինք փողային նվագախումբ, փողային գործիքների նվագախումբ։ Շատ լավ։ Եվ ես կլարնետը սկսել եմ դպրոցից, փողային նվագախմբից։ 13 տարեկան էի։ Ու այնքան էի կապնված երաժշտությանը, որ առավոտից գիշերը այդ գործիքը միշտ ձեռքումս էր։ Ձեզ գեհդակրկրեր, այսինքն կաշողական այդպես մի ուժմ ուներ երաժշտությունը, բայց նախքան մենք տեղեկությամբ խոսենք այդ մթնոլորտի եւ այդ կորձիկի մասին կլարինետը, որ սկսել եք ինչպես ասիք 13 տարեկանից, որովհետեւ հիշեցիք դուք միջնագարկ դպրոցը, ինչպիսի հիշողություններ ունեք միջնագարկ դպրոցում, որ մինչեւ այսօր երբ կհիշեք, ուրախություն կբաճարի եւ կժպտակ ամենջապես։ Նախ ասեմ, որ լավ էի սովորում, վատ չէի սովորում դպրոցում, առավել եւս կապնվեցի ավելի շատ, որ արդեն փողային նվագախումբը կար, եւ ես ընդգրկվեցի փողային նվագախմբում, որպես սկսնակ երաժիշտ։ Որովհետև այդ տաղանդ դուք ցույց կտայիք, արդյոք դպրոցում ուսուցիչները խնդրում էին ձեզ որպեսզի դուք կլարինետ նվագեք։ Ուսուցիչները շատ ոգևորված էին, բացի այդ կլարնետ նվագել էի, փոքր ժամանակ երգում էի,
ուսուցիչները հավաքվում էին ընդմիջմանը, ասենք դասընթացման ժամանակ երկասնել էին տալիսից, ու այդպես բոլոր միջոցառումներում դպրոցում ինչքան միջոցառումներ կար, արդեն նվագախումբը բավականին լավացել էր շատ, ու մեր ռայոնում, այդ Հրազդանում արդեն բոլոր միջոցառումները համարյա կարելի ասել բոլոր միջոցառումները նվագախումբը մասնակցում էր։ Ու մենք դրանից ավելի ենք ոգևորվում։ Վստահ, բայց դուք այդ 13 տարեկանին, որովհետև խոսենք փոքր դարիքի, իմաստը գիտեիք երաժշտության գամատ կորձիկի, որ կլարինետ կգոչվի, գիտեիք դունի այդ մթնոլորդով սովորել էիք կամ աստվածադուր դաղանդ ունեիք եւ ցույց կտայիք դպրոցը, խումբի որ միացել եք եւ ուսուցիչները որ կխնդրեին կնվագեիք։ Դե որ ասենք որ եղբայրս կլարնետ էր նվագում, կլարնետ դուդուկ զուռնա էր նվագում, հայրս դհոլահար էր, արդեն ընտանիքում մենք ես լսում էի, բայց որ քանի որ փոքր էի, իրանք ոնց որ չէին ինձ ստիպում ես ինչ պիտի անեմ, նվագեմ, բայց նվագախմբից արդեն սկսվեց իմ այս ոնց որ մի հատ փոթորիկ անցավ իմ մեջ, ու ես սկսեցի 13 տարեկանից ամեն օր առավոտ գիշեր պարապել։ Այնքան սիրում էիք երաժշտությունը եւ կլարինետը։ Իսկապես սիրում էի, մինչև առ այսօր սիրում եմ ես։ Իմիջայլոց նվագելու կամ այդ երաժշտական սերը ունենալու ծեր ծնողների արդահայտվում էիք, թե սիրում էիք երաժշտությունը, կլարինետը, աբադուդուգը։ Անպայման արդեն իրանցից փոխանցվել էր ինձ, իմ մեջս արդեն այդ տաղանդը իրանք տեսնում էին։ Ճիշտ է, ամենասկզբից իրենք չէին ստիպում ինձ ինչ պիտի անեմ, բայց զգում էի, որ ասենք իրանց գործիքներին գնում ձեռ էի տալիս, բացում էի, նայում էի, ավելի բախտս բերեց, որ արդեն դպրոցում, միջնակարգ դպրոցում այդ երաժշտական նվագախումբը արդեն որ ստեղծվեց, իմ տարիքի բոլոր ասենք մասնակիցների հետ ես առավել եւս կարողացա սիրահարվել։ Վստահ, առանց երաժշտության մենք կունենանք դխուր կյանք, երաժշտությունը բարձր էներգիա կստեղծե, պոզիտիվ էներգիա կստեղծե մեր մոտ, համամիտ եմ, որովհետև ես այնքան սիրում եմ երաժշտությունը, մանավանդ դուդուգը եւ ներկա եղած եմ այդ համերգներու կամ ովևէ մեկ այլ տարբեր առիթների, որ դուք նվագել եք, հիացած այսպես կտիդեի, որովհետև միշտ կասեի Փիերին իմ ամուսնուս թե անպայման ցանկանում եմ մի օր հրավիրել մեր մեծ վարպետ դուդուկահար Ռուբեն Հարությունյանը եւ ահա վաստիկ իրականացավ այդ մեկը դարձյալ շնորհակալություն հայտնում եմ թե դուք իմ հրավերս այն ժամանակ ասենք երաժշտական դպրոց պիտի գնային, նոր երաժշտական ասենք քոլեջ, հետո կոնսերվատորիա, հերթականությունը այդպես էր, բայց քանի որ մեր նվագախմբի դիրիժորը Երևանից էր ինքը գալիս գյուղում դպրոցում ամեն շաբաթ մի անգամ գալիս էր պարապում են հետո մենք շատ ենք աշխատում դրա վրա պարապում ենք այնքան էլ որակը բարձացել մենակ իմ չէ երաժիշտների մնացած որ մենք կարողացանք առանց երաժշտական դպրոց սովորելու ընդունվել երաժշտական քոլեջը։ Ահա Վասիկ, ուրեմն այդ մեկը աստվածադուր դաղանթն է, որ ունեք, փաստեցիք, ապա ընդունվել եք։ Այսօր եթե պիտի խնդրեմ ցեզ մե խոսիկ մի քիչ Հրազդան քաղաքի մասին կամ ձեր քյուրի մասին, ինչպես կնկարագրեք, ինչպես է Հրազդանը, ինչպիսի քաղաք է, կամ ձեր քյուրը ինչպիսի քյուր է։ Հրազդանը իսկականից Հայաստանի երկրորդ, երրորդ քաղաքներից մեկն է, իր ամեն լավ կողմերով, Հրազդանում էր գտնում մեր Ծաղկաձորը, որ բոլոր սպորտսմենները, թե ձմռանը, թե ամռանը, կամ ասենք դպրոցի արձակուրդների ժամանակ ճամբարներ կար, այդ ճամբարներ էին գալիս, աշակերտները հանգստանում էին այդ մի ամիսը կամ երկու ամիսը, շատ ցուցադրական կարամ ասեմ ցուցադրական քաղաք է։ Դե գյուղն էլ Հրազդանի շատ 3 կիլոմետր հեռու, ավելի իր առավել կողմերն ուներ գյուղը, ավելի
իր ամեն ինչով, իր դաշտերով, իր ձևով, իր նիստուկացով, մեր ադատներով կարելի ասել, այդ հարսանիքների ժամանակ, ասենք, բոլոր մեր ազգային այդ բաները պահպանվելով, մի խոսքով շատ մեծ տպավորություն ունեմ ես։ Այսօր գասեք երանելի են այդ մանկության օրերը ես գարոդել եմ շատ։ Անշուշտ, երանի այդ մանկության օրերը։ Ոչ մեկը ոչ հոգսեր ուներ, ոչ մտածելակերպ ուներ, ոչ մտածմունք ուներ։ Իսկապես, թե հոգերը շատ են մեր կյանքից, բայց այդ հիշելով այդ մանկության օրերը, մենք դարձել մանուկ կդառնանք, այսօր մենք փոքրի ենք, բնավ չենք մեծանար, ոչ ալ գծերանանք, այդպես է։ Նմանավանդ մանկությունը կամ լավ անցել դրա համար էլ մինչև հիմա ես էներգիան մեր մեջ է։ Անպայման եւ պիտի մնա։ Այդ հողի, այդ մանկության, այդ սար ու ձորի, դաշտերի, այդ որ դուս են գալիս, ման են գալիս, այդ ամեն ինչը փոխանցվեց մեզ, դրա համար էլ հիմա էներգիայով լիքը ունենք։ Այո, անմոռանալի օրեր են եւ կմնան այդպես ովևէ մեկի երկրի մեր ունեցած մանկության հիշատակները կդպավորվի մեր մտքի մեջ եւ անկարելի է թե մոռանանք նամանավանդ եթե ուրախ մանկություն ունեցել ենք, ուրախ հիշատակներ ունեցել ենք մեր կյանքում։ Այո։ Դուք հիշեցիք քիչ առաջ ասիք ծեր բաբը որ գնվակեր, այսինքն ծեր մեծ հայրը, բաբիկը, ինչպես նաև ծեր հայրը եւ հորեղբայրը նվակում էին դհոլ, դուդուկ եւ վզուրնա։ Որ մեկից եք ոգեշնչվել ալավելի, բաբիգի, հորեղբոր կամ հոր։ Փոքր ժամանակ փոքր էի, երբ որ նոր սկսել էի արդեն նվագել, պապիկիս հետ գնում էի պապիկիս պապիկ ջան ասում էի միասին ուզում էինք նվագենք, ու ինքը չէր մերժում ինձ, շատ եմ ոգևորված, այ հիմա ասենց ոնց որ պապիկիս հետ իր ձևը, իր պատկերը աչքերից առաջ լինի, ու պապիկիս հետ ուզում էի անպայման նվագեի, ու ինքը չէր զլանում, ասում էր այո Ռուբեն ջան խնդրեմ ցավը տանը, օգնում էր ինձ։ Արդյոք ցես խորհուրդներ տվել է ծեր բաբիկը։ Անշուշտ, միայն եւ միայն հայկական, մեր գեղեցկական, ժողովրդական երկերներ ռոպագանդոնում ինձ, որ անպայման ես միշտ լսեմ դրանք, միշտ դրանցով առաջ գնամ ու շարժվեմ, որովհետեւ դա է հարատևելու մեր ազգի, մեր ժողովրդի։ Իսկապես անմոռանալի խորհուրդ է եւ շատ իմաստալից խորհուրդ է նամանավանդ որ մենք ունենք այդ հայկական բարձրացումը ես միշտ կասեմ եւ միշտ կրկնում եմ թե Հայաստանը ծնվել է իմ մեջ ես չեմ ծնած Հայաստանում բայց Հայաստանը ծնվել է իմ մեջ որովհետեւ մենք ունենք այդ հայկական բարձրացումը մեր հայկական երաժշտությունը գեղեցիկ երաժշտությունը որ աշխարհի 4 կողմը լավ դպավորություն է ցկել նամանավանդ դուք հարկելի պարոն Հարությունյան Կարծում եմ իմ պապիկիս խորհուրդները իրոք հասելային ու ես պահպանում եմ մեր զուտ հայկականը Իսկ կարծում եք թե երաժշտական մթնոլորտը բավարար էր ոգեշնչվելու համար կամ գսեք աստվածադուր ես տաղանդ ունեմ երաժշտական դպրոց հաճախել եմ եւ այդպեսով կարող եմ այսօր շատ լավ անուն ցկել բոլորի մեջ որ մեկն է ծեր գարձիկով այդ մթնոլորտը կամ ծեր ունեցած տաղանդը տարիների ընթացքում ծեր փորձառութենը շատ բանալ վստահ սովորել եք Էսի ջան շատ կարևոր է ուսումը ասեմ որ միջնակարգ դպրոցը ավարտելուց հետո ես ընդունվեցի Երևանի երաժշտական մանկավարժական ուսումնարանը 4 տարի սովորեցի ես կլարնետի բաժին իհարկե դասական բաժին ընդունվեցի այն ժամանակ ժողովրդական բաժին միայն կարծեմ դուդուկ չուներ միայն կանոնի բաժինը կար բայց ես ընդունվեցի կլարնետի բաժին դասական բաժին որը որ ինձ իսկապես շատ օգնեց մեր ժողովրդական, մեր գեղեցկական երգերը նվագելու դուդուկի, ասենք, երաժշտական ունակությունները բարձրացնելու համար։ Այո, ուրեմն կհասկանամ ցեզ մե թե միայն այդ երաժշտական մթնոլորտը չէ, բայց ցեզի համար ուսում աբա դաղանդ կամ դաղանդ աբա ուսում։ Եթե տաղանդը կա, աշխատասիրությունն ու ուսումը շատ կարևոր է։
Ալավելի լավ սովորել։ Նա ասենք տվենք շատ տաղանդավորներ կան, որոնք որ աշխատասիրություն չունեն, բան կարող է եւ հետ մնան իրանք։ Այո, եւ փորձառությունը այսօր շատ կարեւոր է մեր կյանքից, որովհետեւ մենք մեր փորձառութենն է որ գսորվենք կամ եթե սխալած ենք, մեր սխալներն է որ մենք լավ գսովորենք։ Այո։ Բադահած է թե Փեմի վրա ծեր սկսնական շրջանն ենք թեր ոչ ավելի հասուն դարիքի հասնելը բադահած է թե Փեմի վրա երբ այսպես թահլիճում հարյուրավոր մարդ կգտնվեր եւ դուք Փեմ բարձրացաք այսպես մի վախ ունենալով մոռացել եք երաժշտությունը թե ինչպես պիտի նվագեք եւ ապա ծեր փորձառությամբ ծեր խելացիությամբ կարող եք հաջողցնել երաժշտությունը լավ նվագել այդպես դեպքեր բադահած է ծեր հետ Կարծում եմ բոլոր երաժիշտները, որոնք որ իսկապես երաժիշտներ են, առ այսօր ստենց ջան, ես մինչև հիմա որ բեմ եմ դուրս գալին, մի 15 վայրկյանը ես ինձ չեմ գտնում իմ տեղում։ Մինչև ցած։ Հետո այո, հուզվել է, եթե այդ հուզվելը չլինի, ուրեմն դուք երաժիշտ չես, ռոբոտային ես։ Բա ինչ խոսք ամենասկզբնական շրջանները հուզմունքից այո չես կարող քեզ կոնտրոլ անես Այո անպայման այդ մեկը նորմալ է ապա ինչպես թե ասեցիք 15 րոպեից որ ասեցիք հավանաբար 15 վայրկյանից րոպե վայրկյան սեկունդ Այո, վարգյանը, ուրեմն շատ կարճ ժամանակ է, ամենչապես արդեն, որովհետև ձեր փորձառությունն է, որ դուք սովորել եք շատ բաներ։ Մենք կխոսենք նվագելու մասին, կխոսենք կլարինետը, դուդուգը, այսօր պիտի խնդրեմ մեր հարգելի ունգընտիր եւ ագընտիրներեն ովևէ մեկնամակ հաճիկ չուղարկեք նվագելու համար որովհետեւ Zoom-ի մի տեխնիկային հարց կա բարոն Հարությունյանի մոտ ինք պիտի չի կարենա դուդուգը նվագել ցեսի Ես պատրաստել էի գործիքը բայց ներողություն եմ խնդրում որովհետեւ Զայնային ինչ-որ մի բան Zoom-ի մի տեխնիկային հարց կա, ուրեմն այդ պատճառով որպեսզի մենք կողցկենք մեր այսօրվա հետևողներին, մենք դիտենք վիդեոմը հարգելի մեծահամբավ դուդուկահար Ռուբեն Հարությունյանը, որ շատ հրաշալի ցևով նվագած է։ Դիտենք միասին։
Հուզիչ բայց սկանչելի իսկապես շատ քեղեցիկ վիդեո մնավորթի դեցինք եթե կարող եք տեղեկություն մեզի փոխանցել հաղորդեք թե վայրը ուրեր երաշտյան վերնակիրը ինչեր որ մեկ թահլիջում նվակեցի կարգ մտեղեկություններ ցեզ մեզ տանանք հաջիկ Սիրով երաշտության անունը Մաչկա հայկական ժողովրդական երաշտություն Մաչկան նվագել են համերգը տեղի ունեցավ մի քանի ամիս առաջ Ալեքս թատրոնում մեր գիգանտ մեր աշխարհահռչակ երգիչ Ռուբեն Մաթևոսյանի Հոբելյանին նվիրված համերգը եւ ես իմիջայլոց ասեմ Լոս Անջելեսի ժողգործիկների անսամբլի կատարման պեղավ ամեն ինչը Հրաշալի էր իսկապես սիթե հուզիչ երբ այս սկանչելի քրեթե երբ դուդուկ կասենք ամենչապես պատասխանը օ շատ հուզիչ է այդ կորձիկը գհուզեցնե մեզի ինչու երբ դուդուկ կասենք ամենչապես հուզիչ է պետք է ասենք Փաստը այն էր թե հաղորդաշարի կամ ավելի շիտակ հարցազրույցի սկիզբը մենք լսեցինք խանդավառ երաժշտություն, այսինքն դուդուգով կարող է ովևէ մեկ վարպետ շատ այսպես աշխուժ սևով նվագել եւ խանդավառ է։ Ինչու միշտ դուդուգը այդպես ճանաչված է թե հուզիչ է։ Ասեմ որ այո, դու ճիշտ եք նկատել դուդուգը մեր ժողովրդի ծոցից եկած մի հատ Գանձ է, մի հատ ես չէի ասի երաշտական ինքը գործիք է, նա աստվածային ինչ-որ մի ձայն է, որը որ մենք կարում ենք դուդուկով միշտ ուրախ երաշտություններ և լսելու երաշտություն չէի ասի տխուր երաշտություններ, լսելու երաշտություններ համահունչ էսա ստեսի չեմ։ Այո, երբ մենք վիդյոն գտիդեինք Բավական նամակներ կրել են ցեզ թույլ տվեք հաջիկ մի քանի հատ կարտամ որովհետեւ իրենց ալ մենք կողբահենք ուրեմն գասեն թե բրավո մեծ վարպետ դուդուկ նվակելը շատ երկար շունչ կուզե բրավո թե հոյագապ ցևով գնվակեք ցեր շունչը անսպար ապա շատ հուզիչ երկ երաժշտություն որսկան ախբեր գասե փանաստեղծուի Հասմիկ Գրիգորյան միացել է Գյումրիից Աստված մի երագներիս միջով անցավ բրավո գասե մագան ապա սկանչելի կատարում բրավո սկանչելի է Դարձյալ սկանչելի քրած են մի քանի անգամ ծափահարություն նշաններ սկանչելի երաժշտություն շունչը անսպար հարկելի վարպետ Ռուբեն Հարությունյան Լիբանանից ունինք միացողներ քրած են թե հրաշալի ցևով գնվակեր շնորհակալություն խնդրեմ հոյակապ նվակ լոր մարմինը ստեվոր ցնցվեցավ Անիատիլյան Ավստրալիայից միացած է ապա Շատ հետաքրքրական հարցումներ ու պատասխաններ շնորհակալություն Վարսկերնիտ կատարգասե Անահիտ Հովագեմյան Ֆրանսիայի Նյու Յորքեն Փարիեկ եկել գսե Հերմինեն հարկելի Ռուբեն Հարությունյան շնորհակալ ենք թե հյուրընկալած ես գսեն ինձի խնդրեմ մեծ սիրով եւ ուրախություն է ինձի համար պարոն Հարությունյանին հյուրընկալելը ապա այսինչ Գերվա քեղեցիկ բիտկեր եղեցիկ քրածեն այսինչ քեղեցիկ գատարում էր մեծ վարպետ կոչելու իրավունք ունի Ստեյսի իսկապես թե մեծ վարպետ է Շնորհակալ եմ Աբա մեծ վարպետ Ռուբեն Հարությունյան այլազան ցիրկերով օժդված երաժիշտ կլարինե դուդուկ զուրնա եւ այլն նվագարաններով ցեզ հարադեպ հաջողություն կմաղթենք քնարիկ Ավեդիկյան Չարքյան Կալիֆոռնիայեն San Francisco-ը Փարիեկ եկել հարկելի վարպետ Ռուբեն Հարությունյան շնորհակալություն Ստեյսի հյուրընկալելու համար եւ ավելի մոդեն ցանոթացնելու համար մեծ վարպետին Մեծ Ես եմ շնորհակալ բոլորից բոլոր լավ ցանկացողներից
Խնդրեմ Շնորհակալություն Ստեյսի ջան։ Խնդրեմ վերջին երկու նամակները բարևներ ծեր հարկելի հյուրին վարպետ Հարությունյանին ես գեհդեվիմ Australia Melbourne-ն գասեն իսկ վերջին նամակը գարտամ դեռ շատ կա բայց միայն այս չափով կողանանք Ստեյսի ջան հիանալի բահերը գնվիրեք մեզ սկանչելի դաղանթավոր մարդոց ներկայացնելով շնորհակալություն արվեստագետ Դուդուգի հմուտ Հարությունյանին Ես եմ շնորհակալ բոլորից։ Այսպես նամակները որքան բարձր դրամատրություն կստեղծե ծեր մոտ այդպես է այո Դուք հիշեցիք այդ 13 տարեկանը որ սկսել եք կլարինետ նվագելով ինչու կլարինետով սկսել եք եւ ոչ դուդուգով ինչն է կլարինետը որ ցես գրավեց եւ ոչ դուդուգը այդ փոքր դարիքին Որովհետեւ սկիզբս նվագախմբից սկսեցի Եվ սկսեցի կլարնետի վրա նվագել ու պատասխանատվությունս ավելի բարձր եղավ, որ ավելի շատ աշխատեմ կլարնետի վրա։ Ընթացքում շվի նվագում էի ես, բայց ոչ դուդուկ։ Այսինքն միշտ գրավել էր այդ կորձիկը ցեզի։ Այո։ Հետևյալ անունը, որ պիտի նշեմ, շատ է նշանակում ցեզ համար բարոն Հարությունյան, Թաթուլ Ալթունյան, երաժշտագետ, խմբավար եւ տասախոս, որ իր աշխատավայրից մեկն է Հայաստանի Թաթուլ Ալթունյանի անվան երգի բարի պետական անսամբլը։ Ես շատ լավ իմանում եմ, թե դուք ուզում եք խոսել Թաթուլ Ալթունյանի մասին, ինչպես նաև անսամբլի եւ դուդուկ սովորելու մասին։ Հրամեցեք հաջիկ տեղեկությամբ լսենք, թե ինչ պիտի հաղորդեք սույն նյութի շուրջ եւ սույն անունի մասին։ Թաթուլ Ալթունյանի մասին անսահման կարելի է խոսել, Ցավոք ես որ աշխատել եմ Թաթուլ Ալթունյանի անվան երգի բարի պետական անսամբլում, բայց Թաթուլ Ալթունյանին չեմ տեսել, բայց իր մասին շատ դրական, շատ ինքը բարձր մակարդակով երաժիշտ է եղել, հանաշխարհային մասշտաբով ես կարամ ասեմ, որովհետև քոլեջ ավարտելուց հետո ես ընդունվեցի Թաթուլ Ալթունյանի անվան Արդեն քոլեջից հետո ես սկսել էի պարապել դուդուկ գործիքը, սիրահարվել էի արդեն դուդուկի վրա, որովհետև պետական կոլեկտիվներում մեր երգի բարի պետական անսամբլում, ժողովրդական գործիքների անսամբլում, կլարնետը հազվագյուտ, ասենք երաժշտությունների մեջ էին օգտագործում, հիմնականում ժողովրդական գործիքների մասնակցություններ բոլոր անսամբլներում։ Եվ ես ընդունվեցի դուդուկ որպես դուդուկահար եւ աշխատեցի 20 տարի երգի բարի անսամբլում։ Իմ բոլոր երաժշտական, բոլոր հաշվվածություններս, դաստիարակությունս ես ինքս ստացել եմ երգի բարի պետական անսամբլից։ Ինչն էր որ գրավեր Թաթուլ Ալթունյանի ցեզի համար իր խմբավարությունը, իր տասախոսությունը, իր երաժշտակետությունը ինչն էր որ այդքան գրավեց, որովհետև իսկապես թե իմաստ ունի ցեզ մոտ։ Այո, անպայման իմաստ ունի։ Թաթուլ Ալթունյանը միակ անձնավորություն էր, որը որ ստեղծեց Հայաստանի դա 1930 կարծեմ ինչքան չեմ սխալվում 39 թվական որը որ ստեղծեց Հայաստանի երգի բարի պետական կոլեկտիվը անսամբլը համույթը եւ մինչեւ այսօր կոլեկտիվը իրեն անունով է կոչվում Այո Թվականը ճիշտ եք ասում 1939 Այո այդ ժամանակից արդեն երգի բարի անսամբլը գոյություն ունի որովհետեւ ստեղծեց Թաթուլ Ալթունյանը, Թաթուլ Տիգրանիչը։ Եվ այդպես էլ դպավորվեցաք դուք։ Այո, ես այդ տպավորությունից արդեն երգի բարի անսամբլը միակ կոլեկտիվն է Հայաստանում, որը որ ներկայացնում է, գիտեք ոնց է, Ստեսի ջան, ոնց որ
Մատենադարանը Հայաստանի դեմքն է, նույնը ես կարող եմ ասել, Երգիպարի անսամբլը նույնպես Հայաստանի դեմքն է, Հայաստանի մշակույթը ներկայացնողն է, Հայաստանի մինչև առ այսօր պահպանողը, աշխարհին իր արվեստով ցույց տվողը Երգիպարի պետական անսամբլն է, այո, այդ մեկը ես ալ շատ լավ իմանում եի, այդ ինձ ասեցին գարկմանցեր, երբ ասացազրույցը կպատրաստեի, շատ լավ բրբդեցի, որպեսզի իմանամ, թե այդ անսամբլի մասին, կամ ինչպես ասի Թաթուլ Ալթունյանի մասին, եւ շատ լավ դեղեցություններ ունեցա, գարտացի եւ ավելի լավ ես ալ սովորեցի, որպեսզի կարողանամ շիդակ ցևով հարցումներ ուղղել։ Մենք պիտի հասնենք բարոն Հարությունյան 1989 թվականին ծեր առաջին անգամ մասնակցությունը որ փերել եք բարեգործական համերգի։ Ինչ եք հիշում այդ համերգից եւ որտեղ էր այն։ Մինչև 1989 թվականը ես նորից տարբեր երկրներ հյուրախաղերի արդեն անսամբլով, Երգիպարի անսամբլով Ֆրանսիա, Գերմանիա, Անգլիա, Կանադա, մի խոսքով շատ Ավստրալիա, Նոր Զելանդիա, հյուրախաղերով մենք մասնակցել ենք։ 89 թվականին փոքր խումբով, մենք Բոստոնում բարեգործական համերգ նվագեցինք, Բոստոնում Ջուլիա անունով շատ չնաշխարհիկ մակարդակով երգչի ունենք։ Իր համերգը կազմակերպեցին բարեգործական համերգը եւ մենք մասնակցեցինք այդ համերգին 89 թվականին առաջի անգամ Ամերիկայում ես նվագել եմ Առաջին համերգը միշտ ամմորանալի է, միշտ կդպավորե պոզիտիվ Ամերիկայի առաջի համերգը, այո։ Այո, դուք որոշեցիք կարգմը երգիրներում ունեցել եք շրջակայություններ, շնորհակալ ենք երգիրները հիշելու համար, բայց յուրաքանչյուր երկրի հայ դարբեր երկրներից եկած են հայերեն, բայց դարբեր երկրի հայերեն շրջակայությունների ընթացքում նույն չեր ընդունելությունն է թե ստացել է կամ դարբեր է, որովհետև դարբեր երկրի հայերեն մի դարբեր մթնոլորտի մեջ են ապրում։ Ես կարող եմ ասել, որ համարյա բոլոր երկրներում, թե Ֆրանսիայում, թե Անգլիայում, թե Լիբանանում, թե Սիրիայում, բոլոր հայությունը շատ խանդավառված էր մեր հայկական մշակույթը, որով մենք ներկայացրեցինք մեր անսամբլի այդ համերգները։ Բոլորը ասում էին լեփլեցուն դալիշներում, բոլորակ, խանդավառություն է ես կարող եմ ասել։ Բայց շատեր գասեն թե Հայաստանի մեջ մի դարբեր սկացում ունեցել են, որովհետև հայկական հողի վրա երգել են կամ նվագել են։ Այդպես մի բան ցեզ բադահել է թե երբ Հայաստանում նվագել եք այդքան տարիներ որ Երևանում ապրել եք նախքան Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխվելը, ծեր սկացումը եղել է դարբեր, այսինքն գվոքեշն չվիկ հայկական այդ հողի վրա նվագելով։ Այդպես մի բան բադահած էր ծեր մոտ կամ նվագելը նույնն է, ուր որ հայկա, հոն հաջողություն կա, ուրախություն կա, չերմզապահարություն կա, քաչալերանք կա։ Կարող եմ ասել, որ իհարկե մեր Հայաստանում մենք ամեն մի ֆիլհարմոնիայի մեծ համերգային սրահում մենք որ ելույթ ենք ունենում, նորովի է դառնում մեզ, մեծ լիցքի ենք ստանում, մեր ժողովրդի հետ ոգևորությունը նույնն էլ արտասահմանում ես կարեմ ասեմ, որտեվ խանդավառություն ամեն տեղ էր, Ստեյսի ջան։ Այո, նամանավանդ ուր հայկա, հոն ուրախություն կա, հոն քեֆ կա, հոն գյանք կա։ Ես միշտ այդպես կասեմ։ Նախքան մեր հարցազրույցը շարունակելը մենք թաթարմը առնենք հարկելի դուդուգահար Ռուբեն Հարությունյանի դուդուգով լսենք տոնական բարի եթե սխալ չէ, տոնական բարի երգ, որ նվագած է մեր հարգարժան հյուրը։ Լսենք։ Այն սույտ, այո։
Հավասիկ դարձյալ փաստեցինք թե ուրախ երաժշտությամբ կարող է ովևէ մեկ վարպետ ինչպես պարոն Ռուբեն Հարությունյանը ընկերակցի լսեցինք մենք ուրախ դոնի բար երաժշտություն Այո, ուրախ դոնի բար, պարային սուիտա կոչվում երգը, բոլորը կազմված է իմպրովիզացիայի վրա։ Այո, եւ նշмарեցի թե երբ կլսեինք մենք, այսինքն կսպրեինք, դուք գաբրեիք այսպես սեր թեմքին նայելով, ըսկացի թե դուք ապրում եք երաժշտությունը, երբ կլսեք ձեր նվագը կամ ձեր երաժշտությունը կամ այնինչ որ դուք ներկայացուցած եք, իդ գաբրիկ, այսինքն իդ վերաբրիկ կամ ինչպես է մի բան կփոխեք կամ գսեք այսքան տարիներ յետ շատ լավ եմ նվագում, որովհետև մենք գիտենք թե յուրաքանչյուր այն որ տարիքի հասնի անպայման դեր սովորելիքներ ունի իր կյանքում։ Ստեսի ջան, նախ ասեմ իմ նվագածը ես միշտ չեմ սիրել։ Իսկապես Չեմ հավանել։ Ուրեմն իսկական վարպետ եք։ Միշտ վարպետ այդպես կասե։ Անկեղծ եմ ասում, իմ նվագածը միշտ չգիտեմ, ուզում եմ որ ավելի լավ կանամ նվագել։ Ուրեմն չեք հավանել, որովհետեւ լավ, ավելի լավ նվագեք այսքան տարիներ յետք։ Շնորհակալ ենք արտահայտվելու համար քիչ են, այսինքն շատեր չեն արտահայտվիր եւ կասեն թե մենք շատ գոհ ենք, մենք շատ լավ նվագել ենք, շատ լավ երգեր ենք եւ այլն։ Շնորհակալ ենք Անսահման է երաժշտությունը, ինչքան գնաս, այնքան տեղ կա գնալու։ Այո, ճիշտ է։ Ձովի նման է, անսահման է երաժշտությունը, ունի իր գեղեցկությունը անշուշտ։ Պարոն Հարությունյան 20 տարի Երևան ապրելուց հետո 2000 թվականին ձեր կյանքը փոխվեց, որովհետև դուք տեղափոխվեցիք Ամերիկա, արդյոք դժվար էր ձեզ համար ապրիլ մեկ այլ երկրում, որը ձեր հայրենիքը չէ։ Անշուշտ դժվարություններ եղել է, տեղափոխվել եմ 2000 թվականին, ասեմ մինչև 2000 թվականը 89-ին ես առաջ անգամ Ամերիկա եղա, երկրորդ անգամ Ամերիկա նորից հյուրախաղելի եղա 94 թվականին, երրորդ անգամ եղա 98 թվականին էլի Ամերիկային ծրագրով, 2000 թվականին տեղափոխվեցի Ամերիկա աշխատանքային հրավերով որպես դուդուկի ուսուցիչ։ Եվ 2000 թվականից ես ապրում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ինչ խոսքը դժվար պահերել է եղել, լավ պահերել, հաղթահարել է պետք ամեն ինչին։ Իսկ ինչպես դուք հաղթահարեցիք դժվարին պայմանները։ Ինչ երաժշտությամբ, դուք նվագելով, կլարինետ նվագելով, ինչպես։ Ես իսկապես երաժիշտներից միակը չէի ասի, միակն եմ կամ որը որ միայն երաժշտությունով եմ ես իմ մասնագիտությունով եմ աշխատել Ամերիկայի Միացյալ Նահանգներում, աշխատել եմ օտարազգերի հետ, որոնց որ իսկապես լավ երաժիշտը իրանց համար կարևոր էր։ Գտել էին իրանք ինձ, նվագել եմ Ամերիկայում մի քանի ամերիկյան ֆիլմերի մեջ, Kingdom of Heaven ֆիլմում եմ նվագել, Traffic ֆիլմում եմ նվագել, Ճամփորդություն ֆիլմում եմ նվագել եւ մի քանի տարբերելի ֆիլմերում, աշխատել եմ օտարազգերի հետ, իրանց համերգներին, ձայնագրություններին, մեր հայկական բոլոր, ասենք, Հայաստանից ովքեր որ գալիս էին համերգի, արդեն ես իրանց հետ նվագում էի Լոս Անջելեսում կամ ուրիշ քաղաքներում։ Մի խոսքով շատ հետաքրքիր անցել իմ կյանքս Լոս Անջելեսում ու մինչև հիմա էլ հետաքրքիր անցնում։ Ունեմ աշակերտներ, պարապում եմ իրենց հետ, private եմ պարապում, երաժշտական դպրոցներում եմ աշխատել, որ մեր գալիք սերունդին իսկապես շատ կարևոր է, որ ես ծանոթացնում եմ մեր հայկական մշակույթի հետ։ Իսկ դուք որ ասեցիք օտարների հետ գործակցել եք,
Ինչպիսի արձագանք ցկել է կամ ինչպես ստացվել է դուդուգը եւ հայկական երաժշտությունը օդարների մոտ նամանավանդ եթե ասենք ամերիկացիների մոտ, որովհետեւ դուք ապրում եք Ամերիկա լոսում։ Ինչպիսի արձագանք ցկել է դուդուգը եւ հայկական երաժշտությունը իրենց մոտ։ Իսկապես ամերիկացիներին շատ է հետաքրքրում դուդուկ գործիքը։ Այս վերջի ժամանակներս, այսինքն արդեն մոտավորապես մի 20-30 տարի է, որոնք որ շատ են հետաքրքրված դուդուկով, իրանց համարյա բոլոր մեծ ֆիլմերում օգտագործում են այդ գործիքը։ Այդպես։ Եթե դուդուգի մասին ավելի բացատրություն բիտանք այդ կորձիկի մասին, որ ծեր մոտ ունիք, դուդուգը գիտենք մենք շատ հին կորձիկ է, հայկական զուտ կորձիկ է։ Եթե բստիկ տեղեկությունը պիտի խնդրենք դուդուգի ցայներու մասին կամ ինչ ցևով պետք է սկսի մեկը սովորել, ինչպես սովորե, որբեսի դուդուգը լավ նվագե, որքան տարիներ պետք է դասընթացքի հետևի, եթե ցույց տալով կարող եք մեզի բացատրել, կող կմնանք։ Սա դուդուկն է, պատրաստած է երկու մասից։ Ինքը ծիրանի փայտա, սա, վերևի մասը եղեգ է, եղեգից է պատրաստված։ Այո։ Կտեսնենք վերի բաժինն է, ուր որ վերի բաժինը մալպիսն է սա։ Այո։ Սա գործիքն է։ Շատ լավ երևում Մի է, պատկեր որ նայում ես, շատ հասարակ գործիք է, բայց շատ գաղտնիքներ կա գործիքի մեջ թաքնված։ Այդ գաղտնիքներն եթե մի քանի հատ ուզեմ գիտնալ արդյոք Գործիքը վերջի տվյալներով մոտավորապես 5000 տարվա պատմություն ունի։ Այնքան։ Այո։ Բայց այնինչ որ գխոսին 5000 տարի առաջ եւ այսօր վստահ դուդուգը փոխված է, որովհետեւ անպայման փոխված է, անպայման։ Ավելի մշակված է, ավելի զարգացած է, բայց հիմնականում իր ասենք պատկերը տոնայնության, ասենք օկտավայի մի օկտավա է ինքը, չափը պահպանված է նույն չափ։ Մեկ օկտավ կխոսենք։ Այո, մեկ օկտավ եւ մի քանի նոտա ներքև կամ վերև ավելացած է։ Բայց ինչպես մեկ օկտավ կամ մի քանի նոտ որ գխոսենք, ովը մեկ երաժշտության դուք կարող եք ընկերակցել եւ դուդուգը նվագել։ Որ կարողանան բոլոր տոնայնությունների մեջ նվագել, դուդուկների դասը գոյություն ունի։ Ասենք A դուդուկ, B դուդուկ, H դուդուկ, C դուդուկ, պիկոլ դուդուկ, բոլոր դասի գործիքները մենք ունենք։ Իսկ այդ տարբերությունները ինչ են A, B, C, որ արդեն ասեցիք։ Հիմա ասենք A-ը, B-ն կեստոն ավելի վերևահնչում, H-ը B-ից կեստոն ավելի վերևահնչում, C-ն ավելի միտոն վերևահնչում, որ բոլոր երաշտուր, բոլոր տոնայնությունների խնդիր չունենանք։ Այնքան հետաքրքրական է։ Այո, արաբները ունեն իրանց նեյերը նույնը, կարճ, երկար, ավելի երկար, հնդիկները նույնը ունեն, բոլոր ազգային գործիքների մոտ դա կա, նույնը մեր դուդուկին։ Բայց լավակույնը գմնա հայկականը։ Անշուշտ հայկական։ Անպայման։ Իսկ որքան ժամանակ պետք է հետևիլ դուդուգի դասընթացքներու, որբեսի լավ նվագե ովևէ միանց, որ ինքը սիրում է դուդուգը։ Լավ նվագելու համար նախ ամենաառաջինը պետք է որ լավ ուսուցիչ ունենա, որ ավելի հեշտ սկսի, ավելի կատարելագործվի, դա շատ կարևոր է, Ստեսի ջան։ Այո։ Բայց ասեմ, որ դուդուկը մի քիչ մյուս գործիքների համեմատ բարդ գործիք է։ Ինչու։ Որ ջոթակն է, հիմա գիտեք երաշտական լեզվով ասեմ, ասենք գամաները որ նվագում են, չէ, ասենք դո, ռե, մի, ֆա, դո ձեզ, ասենք ձեզը շարպը, անգլերեն։ Այո։ Պատի հավասարաչափ բացվելուց պիտի այդ նոտան ստանաս ձայնը։ Իսկ ասենք սաքսոֆոնը կամ կլարնետը դրա համար առանցին
կլապաներ ա դրված, որը որ հեշտ հանգիստ սեղմում ես այդ կլապանի վրա, քարորդ կամ կիսաձայնը ստանում ես։ Դուդուկինը չէ, դուդուկը եւ ջութակը նույն բարդ գործիքներն են։ Շատ հետաքրքրական դեղեցություններ են։ Գիտեմ թե դուդուկը դարձել է ծեր ցանկի ընկերը, գնգերակցիվով է մեդիղ ոկտուկ ներգա գտնվիկ։ Արդյոք նույն ժամանակալ կլարինետ կնվակեք կամ բոլորովին մոռացել եք կլարինետ կորձիկը, ապա միայն դուդուկ եւ դուդուկ։ Չէ, կլարնետել եմ նվագում, զուրնանել եմ նվագում ու միաժամանակ բոլոր գործիքները ես ամեն օր պարապում եմ, ես որ ֆորմայի մեջ մնամ։ Այո, ճիշտ այդ մեկը գուզեի գտնել թե արդյոք երգիչի նման է, երգիչները պետք է միշտ ցայնամարզության հետևին, որովհետեւ իրենց ցայնի լարերը առողջ բահեն։ Արդյոք թուկալ մասնավոր շունչի մարզանքներ ունեք կամ ծև մկա, որովհետեւ այդ շունչը երկար մնալու եւ առողջ մնալու համար, որովհետեւ լավ փչեք այդ դուդուկը։ Անպայման, դա ճիշտ շնչառությունը կա, որոնք որ երգիչներն են ճիշտ շնչում, որ ճիշտ երգեն, նույնն փչվող գործիքների համար է դա։ Անպայման շնչառությունը շատ կարևոր է։ Ուրեմն շնչառության մարզանքներ կան։ Ավելի բարդ է, ասենք, երաժշտական գործիքները, որտեղ երգիչները շատ բարդ, բայց կարծելով գործիքը ավելի շատ է ուզում աշխատանք։ Որքան պետք է շնչառության մարզանքներով հետևել, որպեսզի առողջ շունչ ունենալ։ Արդեն մենք որ նվագում ենք, առողջ թոքեր ունենք։ Այո։ Որտեղ միշտ թոքերը աշխատում է։ Այո։ Իսկապես, որովհետև դժվար է, ինչպես թե կրեցին մեր այսօրվա հետևողները եւ ունգընտիրները, թե դժվար է նամանավանդ երկար շունչ պետք է ունենա։ Ուրեմն պետք է միշտ առողջ մնալ, որբեսի այդ հարց, ասենք, ավելի առողջական հարցեր կամ ովևէ մեկ ալտարբեր չունենաք, որբեսի լավ ցևով կարենակ դուդուկը փչել եւ Մանակ դուդուկը որ մենք դուդուկերի կվինտետ ունենք, Վինձը Փաշն է կոչվում, որը որ մեր շատ սիրելի Ստեփան Փարթամյանի գլխավորությունով այդ խումբը գոյություն ունի մինչև հիմա։ Այո։ Ներկա ժամանակ է։ Ու սպասվելիք էլի համերգ ունենք, խմբում ընդգրկված են եղբայրս Վարդան Հարությունյանը, տղաս, մեծ տղաս Գրիգոր Հարությունյանը եւ մնացած ուրիշ մեր ընկերները։ Ըստ երևույթին ժառանգական է այս մեկը, Այո, դուդուկների այնտեղ բաներ կա, ասենք որոնք որ ֆերմատաներ կոչվում երկար նոտաները պիտի պահեն, արդեն լավ թոքերը ու այդ տեխնիկան, որը որ մենք օգտագործում ենք դուդուկան, իմիջայլոց ասեմ, հիմա նկատում եմ, որ ասենք բարձրակարգ ամերիկյան երաժիշտներ, եվրոպացի երաժիշտներ, ասենք կլարնետահարներ կլնեն, սաքսոֆոնահարներ կլնեն, որոնք որ միաժամանակ նվագելուց շնչառություն չեն վերցնում, բայց ուրիշ տեխնիկա գոյություն ունի, որը որ առանց դադարելու ձայնը կարող են, ասենք, կես ժամ նվագել առանց դադարելու, որը որ ամեն ինչը դուդուկից է եկել։ Այո, իսկ դուդուկը միայն հայկական երաժշտության համար է կամ կարող եք արաբական կամ ֆրանսական կամ օտար ամերիկյան այլ տարբեր որ դուք ասեցիք ձեր Այո, դրա բոլոր ազգերի երաժշտությունները հնարավոր է նվագել դուդուկով։ Ոչ միայն հայկականի համար է։ Ոչ միայն հայկական է, բայց ինքը որպես գործիք, որպես ասենք հնչեղություն, իհարկե հայկականը ավելի բարձր է։ Վստահ եւ կմնա միշտ բարձր։ Դուք հիշեցիք անունը, ըսիկ ձեր զավակը, Անտրանիկ Սավակը, Գրիգոր Հարությունյան, եւ ես Ռադիո Ստարզի ունգընտիրներուն եւ ագընտիրներուն բիդի փաստեմ թե իսկական դաղանդ ունեցող ընտանիք մնեն, այո ժառանգական է, բայց ինչու գասեմ այս բոլորը, լսենք Գրիգոր Հարությունյանը ինչպես նվագած է ռումբա բում երաժշտությունը։
սքանչելի Canay! Can! Գրիգոր Ռուբեն Հարությունյան հրավիրել եմ ցեզ իմ հաղորդաշարի այսինչ սքանչելի ցևով նվագած է Բրավո Գրիգոր ջան, բրավո Ըստ երևույթին ինչպես ասի թե ժառանգական է ասնեգը ծեր որդին Գրիգոր Հարությունյանը կլարինետ եւ դուդուկ է նվագում Երբ է նա սկսել նվագելու եւ ինչպես արտահայտվել է ցեզ իբր ծնողք Ասեմ Գրիգորն էլ ոնց որ ես սկսեցի մի քիչ ավելի վաղ 11 տարեկանից սկսեց Գրիգորը հիշում եմ այսօրվա պես մատերը չեն հասնում գործիքի անցքերը որ փակ Այո Եկնելով չմրտելով մինչև ինքը արդեն մի քիչ մեծացավ տարիքի հետ միասին սովորում էր Երևանում երաժշտական դպրոցում Այո Հետո որ տեղափոխվեցինք Ամերիկա սկսեցինք նույն օգնեցինք որ ինքը ավելի կատարելագործվի ընդգրկեցինք մեր դուդուկների կոմիտետի մեջ ու դες բշակեցին դարձավ կատարյալ երաժիշտ ոնց որ հիմա նվագում է շատ բարձր կլասով Իսկապես շատ Արդյոք միշտ համերգներու կամ ելույթներու ցեզ ընկերակցում է Գրիգորը Այո Լոս Անջելեսում մենք այդ ժողովրդիկների խումբը որ ունենք Գրիգորի մասնակցությունը կա ինքը դուդուկա նվագում անսամբլում Ես միշտ նշмарել եմ, բայց մեր այսօրվա ունգընչիրներուն եւ ագընչիրներուն համար պետք է հարցնեմ, որպես իրենք ալիմանան։ Գրիգորի նվագելու ցիրկը ժառանգել է նա իր հորմե կամ իր բաբիգից։ Կարծելովս հորից։
Դուք որ խորհուրդներ ստացել եք ձեր բաբիկեն, այսօր ինչ խորհուրդներ գուտակ ձեր որդվին, ձեր որդին Գրիգորին։ Ուզում եմ որ շատ լավ նվագի, իսկապես նվիրվի ինքը իր բռնած գործին, այդ երաշտական գործիքին, կուզենամ որ ավելի ձգտի, ինչքան որ հիմա կլարնետա նվագում, ավելի ձգտի դուդուկիներ, չնայած շատ սիրուն է նվագում դուդուկ, բայց կուզենամ ավելի առավել ևս լավացնել, այլ որպես պապիկ Գրիգորի տղան, իմ ջունիոր Ռուբեն Հարությունյանս, հիմա 7 տարեկան է, ինքը արդեն իր խորհուրդները ես ստանձնում եմ իմ վրա։ Ահա։ Ու համոզված եմ, որ Ռուբեն Հարությունյանս ապագա լավ երաժիշտ պիտի լինի։ Ուրեմն ժառանգը պիտի շարունակվի, անպայման։ Շարունակվելու է, որովհետև արդեն հիմիկվանից ինքը կա մեջն է։ Այսինքն ինք այդպես նվագվում է կամ սովորել է ձեր մոտ, այսինքն դուք եք սովորեցնել կամ հայրը։ Ինքը բացի սովորացնելը բոլոր միջոցառումներին կողքիցս են կողմ չի գնում, գործիքներից ինքը վերցնում է, թույլ տալիս եմ, վերցնում է, ուսումնասիրում է, դնում է, փչում է, ժամանակ կա լինում, որ ասենք մի բանը չի ստացվում, բայց ես նկատում եմ կողքից, ասում եմ ձեն չեմ հանի, տեսնենք ինչ է լինելու, ինքը իրոք եթե ուզում է, զգում եմ, որ մի քիչ նեղվում է, հետո նորից ձեռք գցում է գործիքին, այսինքն զգում եմ, որ ինքը մեջն է, բայց ինչ խոսք դուդուկից այնքան սիրուն ձայն է հանում, ապշել ենք բոլորս։ Անհամբերը սպասում եմ լսել, թե ինչպես անպայման, այ Գրիգորի Ռուբենի խորհուրդները ես կտամ։ Անպայման վստահ թե ինչպես մենք խոսեցանք եւ ես հաղորդեցի թե Աստուծո դրված տաղանդ է, բայց պետք է ովևէ մեկ անց սիրելով նվագե, սիրելով երգե, սիրելով հարցազրույցներ վարե կամ ովևէ մի գործ, երբ սիրելով կգադարենք, վստահ ենք եւ ինքնաշխատությամբ կրնանք հաջողիլ եւ հաջողցնել։ Անշուշտ։ Իսկ Արամը ունի ցիրկը նվագելու կամ Արամը միայն ցեզ օգնում է։ Արամը ոչ պրոֆեսիոնալ է, բայց Հայաստանում դաշնամուրի դասերի էր։ Ահա, ողջույն Արամ ջան, անքան շնորհակալ եմ թե այսօր ինք բավական հոգնեցավ, այսինքն գներեք Արամ ջան, եթե հոգնեցուցի եւ փծախնդրորեն խնդրեցի ցեզ մի բան, բայց մենք շատ գեղեցիկ ձևով հաջողեցինք ամեն բան, մի ամնած ածումի տեխնիկային բաժինը որ վնաս չունի, հավանաբար աբագային դարձյալ ցեզի հյուրընկալ եմ եւ մենք հաջողեցնենք այդ տեխնիկային հարցը լուծվածը լա։ Մենք կխոսենք 1 ժամ 10 րոպեից եւ բնավ ըսկալի չեր այդքան հաճելի էր եւ հետաքրքրական մեզի պատասխաններ տվի Բարոն Հարությունյան մոտ ավակային արդյոք ինչպիսի ծրագիրներ ունիք կամ եթե կմտածեք անձնական երաժշտություն ունենալ արձանագրել եւ լսենք ասենք թե Ռուբեն Հարությունյանի ստեղծագործությունն է մոտ ապագայում ունենք մեր դուդուկների կվինտետով դրա ծրագիրը եմ աշխատում, հոկտեմբերի 1-ին արդեն համերգը պիտի լինի կայանա։ Լոսում։ Այո, լոսում, HBO սրահում, Պասադենայում։ Հոկտեմբեր 1-ին, իսկ իմիջայլոց ինչպես ասի կմտածեք ձեր անձնական սեփական երաժշտությունը ունենալ ձեր ստեղծագործությունով։ Ստեսի ջան, ես ինքս չեմ գրում երաժշտություն, բայց աշխատում եմ նորովի երաժշտություններ, ասենք արրանժմենտներ եմ անել տալիս, որ նոր ծրագիր ունենամ։ Երբ համերգ կասեք Բարոն Հարությունյան, այսինքն մենահամերգի նման է, այսինքն միան դուք եք որ կնվագեք կամ գնգերակցիկ այլ տարբեր երգիչներու դուդուկների կվինտետ, այսինքն հնգյակ դուդուկների կվինտետն է, այո։ Շատ լավ։ Իսկ ինքը կոչվում է Windsor Passion։ Այո։ Պապակում եք կամ որոշում եք ձեր ունենալ ձեր սեփականը
Ցեպական համերգը միան թուկ գիտենք միան ցեզի փեմի վրա լակթուկ նվակեք դուք այդքան երկար ժամանակ մի դժվար է վստահ բայց թաթարով մա այսինքն բնավաճ այդպես այո ունեմ այդպես մտահղացում պիտի լիներ դա մի քանի ամիս առաջ հետո չուզեցինք հետաձգեցինք որ հաջորդ անգամ լինի դուդուկների կոմիտետի համերգից հետո դրա մենահամերգից պիտի անպայման լինի Անհամբերը սպասում ենք այդ մեկին ինչպես նաև անհամբերը սպասում ենք հոկտեմբեր 1-ի որովհետեւ վայելենք ձեր ներկայությունը Մեծահամբավ դուդուկահար դուդուկի մասնակետ հարկելի Հյուրս պարոն Ռուբեն Հարությունյան շատ հաճելի էր զրուցել ձեր հետ շատ հաճելի էր նոր տեղեկություններ ստանալ դուդուկի մասին ես վստահ եմ թե մեր այսօրվա ունգընտիր եւ ագընտիրները թերունին քրություններ եւ արդեն կտեսնեմ հավանաբար ունենք մոտավորապես 300-ի չափնամակներ ամենը գարտալը դժվար է կներեք հարկելիներ եթե չգարտացի բոլորը վստահ եմ երբ հարկարժան հյուրս 5 ժամանակ ունենա կգարտա կամ ովևէ մեկ անց եթե իրեն կփոխանցե կնահատելի նամակները մեր հարցազրույցի ավարտին շնորհակալություն պիտի հայտնեմ դարձել հրավերս ընդունելու համար եւ հաղորդաշարի հյուրը լինելու համար եթե դուք պիտի փոխանցեք ձեր սրտակին խոսքը երկու մասի բաժնված է հարցում առաջինը հայասքին ինչ սրտակին խոսք ունիք որ այսօր 20 տարիներ բացակայ եք հայկական հողեն Երևանեն որ այսօր դեղափոխվել է այդ քնավ Երևան չեք մեկնած ինչ ունիք ասելիք ձեր սրտակին խոսքը ինչ կփխի ձեր մեջ են եւ ձեր երկրբակուներուն եւ այսօրվա հաղորդաշարը հետեւողներուն ցեզի քնահատական նամակ կրողներուն հրամեցեք լսենք իմ հայազգին ցանկանում եմ ամենաառաջինը խաղաղություն լինի աշխարհով մեկ խաղաղություն Հայաստանում թող խաղաղություն լինի միշտ պահպանվի որտեղ մեր ժողովուրդը ամենալավերին արժանիք է արժանի է լավ միայն լավերին իմ ունկնդիրներին բոլորին ովքեր որ լսեցին շնորհակալություն ձեզ Ստեսի ջան այս հաղորդման հյուրը լինելու համար ինձ ներողություն ես ձեր հաղորդման հյուրը լինելու համար բոլոր ունկնդիրներին շնորհակալություն եմ հայտնում հույսով եմ ձեզ անպայման նորից կհանդիպեմ Ինչու՞ չէ նորություններով եւ անպայման կհանդիպենք եւ հաջողություններով լի լացեր ճանապարհը դարձել շնորհակալություն պիտի հայտնեմ Արամ Հարությունյանին հաջողություն ցեզի կանաչ ճանապարհ ինչպես նաեւ Գրիգոր Հարությունյանին մենք դարձյալ կկապվենք կխոսենք որովհետեւ նայենք Գրիգորը երբ ժամանակ պիտի ունենա հաղորդաշարի հյուրը լինելու համար եւ խոսենք իր դաղանտին կամ դաղանտներում մասին եւ իր առաջին նախակայլերում մասին որ արդեն փոքր տարիքին 11 տարեկանին ինքը սկսել է նվագելը դարձյալ բարի եկածեք մեծահամբավ դուդուկահար Ռուբեն Հարությունյան շատ հաճելի էր Շնորհակալ եմ Ստեսի ջան խնդրեմ բարի եկածեք եւ ցտեսություն Տեսություն ձեզ